Մենք 6 տեղ, որտեղ խոսում է շարժի մասին, եթե որ Աստծո ներկայությունն էր գալի, թե դրանից հետո ինչ էր կատարվում։ Բայց առաջին տեղը, որտեղ որ մենք կկարդանք, առաջի թագավորած 4-րդ գլուխ, 5-ից 9-րդ համարների մեջ, այդ տեղը դուք շատ լավ գիտեք ու լավ տեղյակ եք։ Եթե որ Իսրայել ժողովուրդը դուրս եկավ պատերազմելու առանց ուխտի տապանակի, դուրս եկավ եւ պարտվեց, եւ գնաց Աստծո առաջ կանգնեց ու ասաց. «Տեր Աստված, ինչի համար եղավ այս բանը, որ մենք պարտություն կրեցինք, որտեղ գիտենք այդ ժամանակ հեղի քահանայի որդիներն էին, նաեւ ծառայում Աստծուն, բացասական առումով, բացասական կերպարը դիտում նրանց ծառայություն Աստծո առաջին, եւ երկրորդ անգամ որոշեցին ուխտի տապանակով գնան պատերազմի դաշտ մտնեն, եւ ուխտի տապանակը բերեցին, աղաղակ բարձրացրեցին եւ ասում է երկիրը դղրդաց, եւ թշնամին տեսավ ու սարսափեց, ասեց «Էս ովքեր են, իմացան, որ ուխտի տապանակը մտել է մարտի դաշտ եւ նրանք վախեցան, որովհետեւ գիտեին, այն Աստվածը, որ Իսրայել ժողովրդին ազատել է, տարիներ դարեր շարունակ այդ Աստվածը մտել է պատերազմի դաշտ»։ Բայց ուղղակի իրենց աղաղակը դատարկ աղաղակ էր, որովհետև կար անհարգալից վերաբերմունք Աստծո ներկայության եւ ծառայության հետ կապված, եւ այդ վերաբերմունքը ցուցաբերում էին հեղի քահանայի երկու որդիները։ Նրանք գնացին մարտի դաշտ, մինչև մարտի դաշտ մտնելը թշնամու առաջնորդը ոգևորում էր, ասում էր՝ «Սա մեր վերջին պատերազմն է լինել»։ Եթե պարտվեք, ուղղակի պարտվեք ու գնացեք գերի դարձեք իրանց, որ միջև առաջ, որ իրանք էին ձեզ գերի, ոգևորեց առաջնորդ, թե եկավ պատերազմ եւ պարտվեցին։ Իսրայել ժողովրդը պարտություն գրեց, ինչի համար? Առաջին դեպքում էր պարտություն գրեցին, երկրորդ դեպքում էլ, առաջինը չկար Աստծո ուխտի տապանակը, երկրորդը որոշեցին, որ բերեն մարմնավոր ձևով, մարդկային ձևով բերեն ուխտի տապանակը պատերազմի դաշտ, բայց թեև կար ուխտի տապանակը, բայց կար անհարգալից վերաբերմունք հենց ուխտի տապանակի, Աստծո ներկայության հետ կապված, այն աղաղակն էր, որ բարձրացրեցին, մեջը ոչ մի զորություն չկար, դա ուղղակի իզուր էր, ուղղակի ոգևորվեցին, որ ուխտի տապանակը մտել է մարտի դաշտ։ Մի փոքր անհարգալից վերաբերմունք Աստծո ներկայության առաջ, որքան էլ մենք աղաղակենք, որքան էլ մենք գոռանք, իրականում ամպերը գալիս են, չէ՞, ու մոտ ամպերը հավաքում են, գորգորում են, ու մենք էլ տեսնում ենք, գնաց, բացվեց երկիրը, ոչ ջուր կա մեջը, ոչ էլ կարկուտ։ Շատ ժամանակ քրիստոնյաները նմանվում են գորացող ամպերի, որ ոչ մի զորություն չկա նրա մեջ, ոչ մի ուժ չկա դրա մեջ։ Այստեղ Աստված հստակ ցույց է տալի, ոչ գորալով է, ոչ զորությունով է, այլ ոչ մարդու ուժով է, այլ Աստծո զորությունով է, ամեն, այլ Աստծո կենդանի հոգու միջամտությունով է։ Ուխտի տապանակը ներկայությունն է խորհրդանշում, որ մեր կյանքերի մեջ է, մեր մեջ է։ Այստեղ Աստծո ներկայությունը, որքան որ մենք լավ վերաբերվենք, լավ մոտեցում ցուցաբերենք Աստծո ներկայության մեջ, այնքան հաղթություններ կունենանք, առանց գորալու, առանց լացելու, պատերազմի մեջ մենք հաղթություն կունենանք եւ այդ ուրախությունը մեր կյանքի մեջ կունենանք հավիտյան։ Քանի որ առաջնորդները բացասական կերպար էին, թեև առաջնորդ էին կոչում, բայց իրենք մարտի դաշտում պատերազմի մեջ անկում ունեցան եւ բազմաթիվ զոհեր ունեցան, բայց փառք Աստծո, որ ամեն մեկս գիտակցում ենք ու հասկանում ենք, թե որքան կարևոր է գնահատել Աստծո ներկայությունը, թե եկեղեցու մեջ եւ թե մեր կյանքի մեջ, որ դա պիտի մեր կյանքից վեր դասենք Աստծո ներկայությունը եւ առաջնային լինի։ Երկրորդ շարժը կարդանք, տեսնենք, թե որտեղ է լինում, Մատթեոս 21:10-13 համարների մեջ է, խոսում է Հիսուսի մասին, որ նա մտնում էր Երուսաղեմ, Մարկոս 11:11-րդ գլուխի մեջ խոսում է, որ մենք միշտ, որ կարդում ենք, գրված է Հիսուսը մտավ Երուսաղեմ և անմիջապես գնաց մտավ տաճար, ծեց ու ջարդեր և ջարդեց ու քշեց տաճարի մեջ առու ծախողներին, բայց Մարկոս 11-րդ գլուխ 11 խոսքի մեջ ասում է, որ Հիսուսն եկավ, արդեն երեկո էր, իրիկուն էր, մտավ Երուսաղեմ, մտավ տաճար, մի հատ լավ զննեց, լույսը բացվեց, հետո նոր մտավ տաճար, տեսավ տաճարում ինչ է կատարվում, վերցրեց չվանը,
եւ այնտեղ ծախ ու ծախողներին, փոփոխողներին եւ աղավնի ծախողների սեղանները կոտրեց բոլորին։ Բայց Մատթեոս 21:10-ում ասում է, երբ որ նա մտավ Երուսաղեմ, երկիրը դղրդաց։ Երկիրը, քաղաքը խառնվեց իրար, որովհետեւ ասում են, այսօր այս մարդը, որ գալիս է, իր հետ բերում է այսպիսի մեծ շար, կարելի ասել մեծ խառնաշփոթ, այդ խառնաշփոթը բացասական առումով չի, դրական առումով, որտեղ այնտեղ գովաբանում օրհնում էին Քրիստոսին, թագավորին, որ մտնում էր Երուսաղեմ։ Մտնում էր Երուսաղեմ շարժ բերելու համար, հենց տաճարը մաքրելու համար։ Ամեն, այդ Հիսուսը մեր կյանքի մեջ է։ Այսօր Սուրբ Հոգու զորությունը կարա ներգործի քո կյանքի մեջ, հզոր շարժ բերելու համար, մաքրելու ամեն բան, որը մարդկային առումով բերված ու լցված է։ Այսօր մարդիկ ասեն այսօր, որ դու մտնում ես միտեղ հոգևոր դաշտի մեջ շարժ ես բերում, կողքից կասեն այսօր էս մարդը, մենք լավ գիտենք ով է մեր հարևանն, մեր բարեկամն, բայց անկախ նրանից իր հարևանը ինչ կասի, բայց Աստված քեզ, նա հիմա զորավոր մեկը, հենց որ քո միջոցով կարա այդ վայրում, հենց այդ քաղաքում շարժ բերի, վերափոխում բերի, արթնություն բերի ամեն մեկիս կյանքի մեջ։ Հայտնի մարդկանցից մեկն ասում է, երբ որ ես մանուկ էի, մտածում էի աշխարհը փոխելու մասին, երբ որ ասում է երիտասարդ դարձա, մտածում էի իմ քաղաքս փոխելու մասին, ասում է, բայց երբ որ ամուսնացա, մտածեցի իմ ընտանիքս փոխեմ, բայց ասում է, երբ որ ծերացա, հասա կարա, այն ժամանակ հասկացա, որ ես պիտի փոխվեմ, ասում է, երբ որ դու փոխվես, երկիրդ կփոխվի, ազգդ կփոխվի, ընտանիքդ կփոխվի, եւ հետո ամբողջ աշխարհը կփոխվի, մինչեւ ամեն մեկիս անհատական կյանքի մեջ շարժ չլինի, փոփոխություն չլինի, շրջակա աշխարհի մեջ ոչ մի փոփոխություն չի կարող լինի, դու պիտի բերես այդ անհատական փոփոխությունը քո կյանքի մեջ, փոխվիր, կփոխվի քո ազգը, կփոխվի քո քաղաքը, կփոխվես դու եւ կփոխվի քո ընտանիքը, եւ մինչեւ խորը ծերությունն էլ ազդեցիկ անձնավորություն կլինես հոգևոր դաշտի մեջ, բացի հոգևորից էլ աշխարհի մեջ էլ ազդեցիկ ու ընդունված կլինես, եւ Քրիստոս հետ անձնավորությունն էլ, եւ գնաց իշխանությունը փոխանցեց մեզ, տվեց, որ մենք էլ նույնը լինենք ու շարժվենք այնպես, ինչպես որ մինչեւ հիմա Քրիստոսն է անում եւ գործում է։ Ամեն, ամեն։ Ասում է, Հիսուսը մտավ տաճար եւ դուրս անեց բոլոր ծախողներին եւ առնողներին եւ փոփոխողների սեղանները կոտրած։ Ասում է, այդ ժամանակաշրջան, որտեղ գիտենք տոն էր, երբ որ Քրիստոսը գալիս էր, ասում էր, կային մարդիկ, որ փող էին փոխում, օտար երկրի ցերյաները գալիս էին, որտեղ իրենց փողը պիտի փոխեին, եւ հետո զոհ առնեին, եւ հետո այդ զոհը մատուցելնային Աստծուն։ Եվ այդ օրվա մեջ շատ աժուտաժ էր լինում, խառնաշփոթ էր, բոլոր, մեկը փող էր փոխում, մեկը աղավնի էր ծախում, մեկը ոչխար էր առնում, ծախում եւ այլն խառն էր, երբ որ Քրիստոսը մտավ, տեսավ այդ ամեն ինչը տաճարի մեջ, իր սիրտը զայրացավ, իր ներսի այդ գրվածը, որ ասում է, փափակը, չէ, նախանձը կերավ, աշակերտներն էլ հիշեցին այդ խոսքը, որ ասում է, իր ներսի նախանձը կերավ, նախանձով նայեց Քրիստոսի այդ տաճարի մեջ, որ կառուցված էր, եւ իրանք ասում է, «Էս ի՞նչ եք սարքել, ավազակների ո՞չ եք սարքել, միթե սա ավազակների ո՞չ, այս տունը պիտի լինի աղոթքի տուն»։ Եվ այլն, այդ դարաշրջանում ասում են, դա նորմալ է, որ առուցախը լինում է, մարդկային տեսակետից դա նորմալ է, բայց Աստուծո չափանիշով դա ավազակների ո՞չ էր, որովհետեւ կար հեթանոսների գավիթ, որ հեթանոսները ազատ մուտք ու երկ ունեին մտնելու, եւ այնտեղ ասում է, որ նրանք այդ փողը փոխում էին եւ նաեւ փող էին վերցնում։ Երեմիա 7:8-11-ում ասում է Քրիստոսը, ամեն բան ուղիղ իմաստով, ասում է, դուք անում եք, սուտ եք խոսում, կուրքին խունկ եք ծխում, գալիս եք այստեղ տաճարի մեջ կանգնում, ասում եք, Տեր Աստված, մենք մաքրվեցինք ամեն կեղտից ու աղտերից, ու Քրիստոս Հիսուս այդ խոսքերի մեջ ավելում ասում է, միթե տաճարը ավազակների ворչա, որ ամեն մեկը երբ ուզի այդ հայրա բանու գործին գա կանգնի այս սուրբ տաճարի մեջ, ասի, Տեր, ես մաքրվեցի սրանից, նույնը կատարում էր Քրիստոսի դարաշրջանում, Քրիստոսը մտավ տաճար, ասում է, միթե ձեր ուզած առուծախը կանեք, փողը կփոխեք, ձեր բիզնեսը կանեք տաճարի մեջ, ու կգա կես տաճարի մեջ էլ կկանգնեք ու կասեք, Տեր, մաքրված եմ, սրբված եմ, զոհս ընդունի,
Այդպեսի բան չի կարա լինի, Քրիստոսը կոտրեց, հեռացրեց ամեն մարդկային կարծրատիպը, ամեն աշխարհի հետ տալ ու առնելիքը, այսօր ամեն մեկի կյանքից, պիտի պոկվի ու դուրս գնա։ Ինչ ենք փոխանակում, ինչ ենք տալի որսնում։ Գրված ասում աղանի ծախողներին աթորները կոտրեց, հեշտասիրությունը կոտրվում է, այսօր պիտի կոտրվի ամեն մեկիս կյանքի մեջ։ Եթե տեսնում ես, եթե քեզ բացահայտում ես, այսօր ինչ ճիշտ ժամն է, այդ շարժը լինելու այստեղ քեզ համար, տանը թող չլինի, այստեղ դու որոշում կայացրա, որ Սուրբ Հոգուս ձեր շարժը գալու է իմ կյանքի մեջ, վերափոխելու, նորը դարձնելու, որովհետև Քրիստոսն է եկել, Քրիստոսի ներկայությունն էս վայրի մեջ է, ամեն։ Ասում է, դրանից հետո կույրեր և կաղեր եկան Քրիստոսի մոտ և նա նրանց բժշկեց, քահանաներն էլ զայրացան, զայրանում են, թե ասում են, դու ինչ իրավունք ունես, ոչ թե նրա համար, որ ջարդել էր աթոռները, նրա համար, որ ասում էր, իմ տունը դուք ավազակների որջ եք սարքել, Քրիստոսը ներկայանում էր որպես Աստված, իր տանտ էր, իմ տանտ, ես եմ տանտերը, ու դուք եկել եք իմ տան մեր բիզնես, առուծախ եք անում, կարելի ասել քահանաները այդտեղ մեջ ինչ-որ մի բան ունեին, ինչ-որ մի շահույթ ունեին, որ թույլ էին տալի, առուծախ է և այլն լիներ այդտեղ, բայց Քրիստոս այդ ամեն առուծախը կոտրում է, ամեն, այսօր մենք որոշում պիտի կասնենք, որտեղ են գտնվում, պիտի գիտակցես, դու Աստծո զավակ ես, գերագույն Աստծո որդի ես, ամեն այդ աշխարհի հետ փոխանակումներ մենք պիտի մի կողմ դնենք, եթե փոխանակում ենք, առուծախ ենք անում, նմանվում ենք Երևան մոլի, Դալմա Գարդեն մոլի, որ ով ուզում մտնում դուրս է գալի, ով ուզում ինչ ուզում քցում, ինչ ուզում վերցնում դուրս է գալի, մենք նմանվում ենք նրան, եթե այս կարգավիճակի մեջ ենք մի առուծախի մեջ, այդ ամենը պիտի փակվի, բոլոր դռները պիտի փակվի, այդ ժամանակ ժողովուրդը Աստծո հետ էր առուծախի մեջ մտնում, անհարգալից վերաբերմունք էր մարդ Աստծո հետ կապված, այսօր շատ քրիստոնյաներ Աստծո հետ առուծախի մեջ են, փոխանակման մեջ են, Տեր Աստված ես ես տալի, ես էլ ես եմ տալի, այսքան չափով, ես չափի մեջ ես տալի, ես էլ ես չափի մեջ եմ տալիս, բայց Քրիստոսը եկա վրա բարկությունը բորբոքվեց, ասես բավականը, այդ տեսակի մտածելակերպով գաք, իմ առաջին կանգնեք այդ Սուրբ տաճարի մեջ, ու ասեք, Տեր, ես մաքրվել եմ, սրբվել եմ իմ բոլոր անօրինություններից, բայց Փառք Աստծուն, որ ամեն մեկս էլ գիտակցում ենք, որ չպիտի գնանք մեր ուզածով ապրենք ու գանք հետո ասենք, Տեր, մաքրվիր, մաքրված ենք և շնորհակալ ենք, որ մեր զոհը ընդունել ես, Քրիստոսի արարքը հեղափոխություն էր տաճարի մեջ, տաճարի մաքրությունով Քրիստոսը զբաղվեց, այսօր էլ ամեն մեկս մենք Քրիստոսի Սուրբ տաճարն ենք, Քրիստոսի մաքուր անարատ տաճարն ենք, որ նա այսօր այստեղ ներկա է, Սուրբ Հոգին կհիշեցնի, մատը կուղի, մատը մի կողմ չուղես Սուրբ Հոգու, ասես ես շատ եմ սիրում, ինձ շատ է դուր գալիս, ուզում եմ սրանով ապրեմ, բայց Սուրբ Հոգուն դա ընդհանրապես հաճելի չի և դուր չի գալի, եթե մատը ուղում է, որքան էլ քեզ հաճելի է, որքան էլ սիրում ես, որքան էլ դրանով ապրել ես տարիներ շարունակ, այսօր դրա վերջն եկել է, որ պիտի մի կողմ գնա, քո կյանքից կտրվի, մաքրվի ու մի կողմ գնա, որպեսզի այս տաճարի մեջ Աստծուն ավելի ազատ երկրպագես, առանց առուծախի, առանց ինչ-որ մի փոխանակումների, դա երկրորդ շարժն էր, որը բերեց տաճարի մեջ մաքրություն, սրբացում, և Քրիստոսը որպես այդ ժամանակ ներկայացա որպես Աստված և որպես տան ու Տեր, Մատթեոս 27:51-53 համարների մեջ Քրիստոսը խաչվում էր, այն Քրիստոսը, որ մտավ տաճարը մաքրելու, Քրիստոսի խաչելության ժամանակ տեսնենք, թե ինչեր կատարվեց, ոչ թե ինչ կատարվեց, այլ տեսնենք, թե ինչեր կատարվեց Քրիստոսի մահից հետո խաչի վրա, գրված ասում է, որ Հիսուսը հոգին ավանդեց, աչքերը փակեց, տաճարի վարակույրը պատրվեց վերևից մինչև վայր, մենք շատ անգիր գիտենք, երկիրը շարժվեց, քարերը պատրվեցին, գերեզմանները բացվեցին և շատ Սուրբ ննջեցյալների մարմինները հարություն առան, գերեզմաններից դուրս եկան Քրիստոսի հարությունից հետո մտան և երևացին մարդկանց, Երուսաղեմ, Մատթեոս այստեղ ներկայացնում է Սուրբ քաղաքը մտան և երևացին մարդկանց,
այս համարը որտեղ որ այսօր նոր կարդացինք, թուր կարծիքա որ ասում են առաջին հարությունը, բայց դա առաջին հարությունը չի լինում, գլոբալ է առաջին հարությունը լինելու, որտեղ այդ ժամանակ Քրիստոսն էր խաչված ու մահացած էր, ասում է տաճարի վարակուրը պատրվեց, երկիրը շարժվեց, երկիրը մենք ենք հողից ստեղծված, որ բնակված Աստծո հոգին մեր կյանքի մեջ, ասում է մեծ շարժ պիտի լինի, թույլ տուր այդ շարժը կատարվի քո կյանքի մեջ, արտասովոր շարժ, քեզ դուր չի գա անգամ, հիշողություններ կարդնա, բայց այդ ամենը նրա համար, որ քեզանից մաքրվի ու գնա, որ դու մաքրված ու ազատ լինես Քրիստոսին պաշտելու մեջ, առանց կապանքների, առանց ճնշումների, վարակույրը պատրված է ժողովուրդ, թե չգիտենք ինչ ենք մենք պետք կապել, կարել ենք, որպեսզի դրա տակ քողարկվենք, հարցը դա մեր մեջ է, մենք պիտի նայենք, այդ ամենը պատրված ազատ մուտք ու ելք ունենք, այդ ամենը գիտենք, որ Քրիստոսի ներկայության մեջ, բայց շատ ժամանակ մենք գնում ու տափում ենք այդ վարակույրի ետևում, ու չենք ուզում, որ Քրիստոսը ներթափանցի իմ կյանքի այդ ոլորտի մեջ, դեր մնացած ոլորտը դու վերահսկիր, բայց այս ոլորտը ես ուզում եմ ինքս վերահսկեմ, տարիներ շարունակ փորձել ու վերահսկել, ես տեսել ես, որ բանդուշ չի գալի, այսօր ժամանակն է, բացես, Քրիստոսը մուտ գործի այդ վայրի մեջ, քո սրտի այդ անկյունում, գերբնական արտասովոր շարժ բերելու, որպեսի մաքրվես, ազատվես քո անցյալի հիշողություններից, դառնություններից ու ծանրություններից, որը քեզ շատ ժամանակ անգամ Աստծո ներկայության մեջ, անգամ էստեղ Աստծուն պաշտելուց քեզ խանգարում այդ ամեն ինչը։ Քարերը ասում է պատրվեցին, երկիրը շարժվեց, քարերը պատրվեցին, գերեզմանները բացվեցին, այսօր ամեն քարացած հարաբերություն, թե մարդ մարդու և թե մարդ Աստված հարաբերության մեջ պիտի պատրվի, եվ որ Սուրբ Հոգին գալիս է, եվ որ Սուրբ Հոգին իր հզոր ներկայությունով գալիս է, անհնար է, որ գերբնական բան չկատարվի, անհնար է, որ քո կյանքի մեջ այդ շարժը չլինի, Սուրբ Հոգին կար, Աստծո ներկայությունը կար, անգամ Քրիստոսի մահվանից հետո քաղաքը տեղյակ էր, քաղաքը սարսափի մեջ էր, անգամ Քրիստոսի, Հիսուսի մահից հետո էլ ինչ է կատարվում երկրի վրա, քարացած ներկայություն, քարացած աղոթքի կյանք, քարացած ընթերցանության կյանք, այսօր պատրվում է, նոր հարաբերություններ է լինում, մարդ Աստված հարաբերության մեջ, Աստված շտկում է բերում քո անձնական աղոթքի կյանքի մեջ, որ միջև իմ աղոթել ես, գորացել ես, երկինքը պղինձել է, երկիրը երկատ ոչ մի շարժ չել է, այսօր Աստված ուզում է այդ ամեն ինչը պայթում բերի քո կյանքի մեջ, ամեն, ոչ գորալով է, ոչ տարիներով աղոթելով է, այլ կանգնում ես Աստծո ներկայության ու թույլ ես տալիս, որ Սուրբ Հոգին ներթափանցի քո կյանքի բոլոր ոլորտների մեջ ու այդ շարժը բերելու քո կյանքի մեջ, փոխվես դու, փոխվի ազգդ, քաղաքդ, տունդ, ընտանիքդ և քո շրջապատը, և ասում է գերեզմանները բացվեցին, Աստծո Սուրբ մարդիկ հարություն առան, Քրիստոսի հարությունից հետո մտան ու ներկայացան քաղաքի մեջ, գիտեք ինչ էին խոսում, խոսում էին Աստծո մեծամեծ բաների մասին, թե նա էր այն թագավորը, որ մարգարեները մարգարացել էին Քրիստոսից առաջ, որ նա էր, որ խաչվեց և հարություն էլ առավ, անգամ գերեզմանը չկարողացավ իր մեջ պահել, սա էր Սուրբ ննջեց հարության նպատակը, որ դուրս եկան ու մտան ու խոսում էին Իսրայել ժողովրդին, որ դուք անարգեցիք, արհամարեցիք այն թագավորին, որը եկավ ձեր մեջ, բայց դուք չընդունեցիք, դա էր Աստծո օծյալը, որ մարգարեները դարեր շարունակ մարգարացել էին, և հիմա նա կենթանի է, և նա հարություն առել, սա էր հարության նպատակը, որ դուրս գան, անգամ մեռելը դուրս գա, հարություն առնի, Քրիստոսի զորության, Աստծո մեծամեծ գործերի մասին խոսի Իսրայել ժողովրդին համար, որ նրանք հասկանան, գիտակցեն, նրանց աչքերը բացվի, իրական մով էր այն թագավորը, որ եկել էր Երուսաղեմ, 33 տարի և 6 ամիս իրանց մեջ էին ու ոչ մեկ չգիտեին ու չէին ճանաչում, բայց 33 տարի ապրեց երկիրը, բերեց գերբնական շարժ Երուսաղեմի մեջ և Իսրայել ժողովրդի մեջ, բերեց մի շարժ, որը միջև այսօր խոսվում է,
խոսվելու ժամանակ բացվում ավելի այդ շարժը գալիս է, ու ոչ մի զորություն, իշխանություն չի կարա դեմ կանգնի։ Այդ ժամանակ չկարեցավ կանգնել անգամ թագավորը, այս ժամանակ մեր դարերի մեջ ոչ մի թագավոր չի կարա դեմ կանգնել Աստծո զորությանը, Աստծո շարժին, որ Աստված ուզում է բերի թե քո կյանքի մեջ, քո քաղաքի մեջ, թե եկեղեցու մեջ, եկեղեցու միջոցով քաղաքը փոխելու համար, ամեն, ամեն մեռած բան այսօր իմ ու քո կյանքի մեջ պիտի կենթանություն դառնա, ու խոսի Աստծո մեծամեծ բաների մասին, երկրի վրա, ամեն, քո շրջապատի մեջ, այն ինչ որ համարել ես մեռածը, պահել ես, ասել ես հույս չկա սրանից, բայց Սուրբ Հոգին գալիս է, քո կյանքի մեջ արթնություն բերելու համար, հենց այստեղ, հենց այսօր, հենց խոսքի ժամանակ, կարեցու քո շարժը, գերբնական զորությունը գա քո կյանքի մեջ, եւ լեցվես Աստծո զորությունով ու կարողությունով, ուղղակի կարաս ասես, ես ընդունում եմ հենց հիմի, ընդունում եմ այդ զորությունը, այդ շարժը իմ կյանքի մեջ, արա այն, ինչ ուզում ես, ես բաց եմ ամբողջով ինքո առաջայր, տեսնում ենք բոլոր ժամանակների մեջ Աստծո շարժը եւ հետեւանքը որն էր, Քրիստոսի մուտքը Երուսաղեմ, հետևանքը որն էր այդ մեծ շարժը բերել է, տաճարը մաքրելն ու սրբացնելը, տանտեր տիրոջ դիրքի մեջ կանգնելը, ամեն, ու բոլոր ավազակներին տաճարից վերառնելը, եւ Քրիստոսի մահ խաչի վրա այդ շարժը, որ եղավ, որն էր նպատակը, տաճարի վարակուրը պատրվեց, ազատ մուտք ունենք ես ու դու, երկիրը գրվածա շարժվեց, որ ասում ա, քարը պատրվեցին, քաղաքները ճեղքվեց, գիտես, քո կյանքի մեջ ինչ կառույցներ կա մարդկային, այդ ամենը պիտի քանդվի, այդ ամենը ինչ որ կառուցել ենք մեր մարդկային հասկացողությունով, այն ինչ որ մեզ բնորոշ է, նորմալ է, բայց Աստծո տեսակետից դա նորմալ երևի չի, պիտի Աստվածաշնչյան համապատասխան լինի այն ամենը ինչ որ մենք կառուցում ենք, այն ամենը ինչ որ մենք ասում ու խոսում ենք, Աստված միշտ էլ շարժվում է իր զորությունով, այն ամենը, որ կհիշեցնի անցյալիս բաներ, այն չի քեզ ճնշելու, նեղացնելու, նպատակը քո կյանքից հեռացնելն է, պոկելու, հեռացնելը, որ դու ազատ լինես այդ ամեն իրավիճակներից, հիմի դու կհիշես բաներ, որ դու ծածուկ ես պահել, մեռած ես համարել, բայց գերեզմանը գնում է, բացվում է, եւ այդ ամենը քո կյանքի մեջ հարություն արեն, ոչ թե դու երևաս, այլ Աստծո անունը փառավորվի քո միջոցով, եւ խոսես Աստծո մեծամեծ բաները, խոսես Քրիստոսի զորությունները, խոսես Քրիստոսի մասին, ամեն, Մատթեոս 28:2, երբ որ Քրիստոսը հարություն առավ գերեզմաններից, գրված է, որ Աստծո հրեշտակ երկնքից իջավ, եւ իջնելու ժամանակ հսկայական երկրաշարժ եղավ, եւ այնտեղի պահապանները մեռածի պես վայր են ընկել, մտածելով, որ երկու պահապան զինվոր պետք է Քրիստոսի մարմինը պահեն գերեզմանի մեջ, մարդկային ճղճիմ հասկացողությունը մտածելակերպ, ով կարար Աստծո զորության դեմ կանգներ, ով կարար քեզ Աստծուն հարուսանող հոգուն դեմ կանգներ, որ անգամ գերեզմանը չկարողացավ դեմ կանգներ, երկու պահապան զինվորները պիտի կարողանային դեմ կանգնեն ու թույլ չտան, որ Քրիստոսը հարություն առնի, բայց ասում է, երբ որ հեշտակն իջավ, հսկայական շարժ եղավ երկրի վրա, եւ իջավ ու գնաց գլորեց քարը գերեզմանից, Քրիստոսը վաղուց հարություն առել, շատ վաղուց հարություն առել, մեր կյանքի մեջ պիտի ընդունենք հարության Քրիստոսին, ամեն, եւ մեր կյանքի մեջ հարության Քրիստոսը գալով այդ զորությունն ա գալի, այդ հսկայական շարժն ա գալի, որ նա ծանր քար վերցել ու դրել ենք մեր հիշողությունների վրա, մեր են տված Աստծո արժեքների վրա, որ դրել ենք, ասում ենք, այսքանով սահմանափակա, այսքան է հերիքա Տեր, որ դու տվել ես ինձ, բայց Քրիստոսն ուզում ա վերջապես այդ շարժը բերի քո կյանքի մեջ, իմ ու քո կյանքի մեջ, այդ քարը գլորելու, որովհետև այդ քարը, որ գլորվում ա, Աստծո զորությունն ա ի հայտ գալի, ամեն, Աստծո հոգին ա ի հայտ գալի, որ շարժվում եւ բերում ա արտասովոր իրավիճակ, որ մարդու միտքը չի հասկանա, մարդու ընկալիչները չի կարող հասկանա, բայց թեև չես կարող հասկանաս, թույլ տու, որ այդ անհասկանալին կատարվի քո կյանքի մեջ, փոխվես դու, արթնություն բերես քո կյանքի մեջ, արթնություն բերես քո քեզ շրջապատող մարդկանց կյանքի մեջ, Գործ Կարաքելոս 4:31,
մի պատմություն եմ հիշում, որ 10 տարի առաջ գրիներ, մի հովիվ իր ծառայական թիմի հետ գնում է ինչ-որ մի գյուղ աղոթելու հիվանդի համար, երկու հարկանի է տունը լինում, աղոթքի հետ հեռանդուն, աղոթքի ժամանակ ներքևում, իշքան հիշում է ներքևում, ասում մարդիկ ասում է, որ այս տունը վերևից մինչև երկրորդ առաջի հարկը շարժվում էր այդ տունը, ասինքն Աստծո ներկայությունը, զորությունը եկել էր, գիտեք, այդ ժամանակ այդ մարդը բժշկվեց էպիլեպսիկ հիվանդությունից, մենք մտածելակերպով, որ այդ ամեն ինչ անհնարա, բայց Աստծո փառքը իջավ այդ վայրի մեջ, եւ այդ մարդը բժշկություն ունեցավ, այդ մարդուն պետք էր բժշկություն, մեզ ինչա հարկավոր այստեղ, պիտի անպայման շարժվի, ես բարեք, ուզում ես շարժվի, քո համար կշարժվի, քո համար կշարժվի, քո ներաշխարը պիտի շարժվի, այն ծածուկ բաները ջերես կգան եւ քո մաքրվի ու կգնա, որ այդ ամեն ինչի կարիք ունես այսօր, այդ ամենը դու ունենաս, վերցրած տուն գնաս, չդնես տան անկյունը, գործի դնես այդ ամեն ինչը, հետո որ պտուղները քավես, 4:31-ում առաքյալները վախի մեջ էին, ինչքան էր Պետրոսը, Պետրոսը, Հովանեսը, Հովանեսը, բայց վախերի մեջ էին, երբ որ երրորդ գլխից կարդում ենք, նրանք իր ծնեկաղին բժշկություն են տալիս, հա, բժշկում են, եվ հետո գնում են Քրիստոսի մասին են ուսուցանում ու վկայում են մեռաներից հարության մասին, եւ ասում է հանկարծ քահանաները իրան շքախումբով գալիս են, շրջապատում են առաքյալներին, եւ խիստ հանդիմանում են ու ասում են Քրիստոսին մասին չխոսես, չխոսեք, եւ Քրիստոսի հետ հարության մասին չխոսեք, եւ առաքյալներին բանտի մեջ են գցում ու շատ խիստ զգուշացում տալուց հետո արձակում են եւ գնում են, պատմում են իրենց ընկերներին, ուրախանում են, բայց երբ որ կարդում ենք շարունակությունը 31-ի մեջ, նրանց աղոթքն էր համարձակություն ունենալը, Տեր տուր մեզ համարձակություն, որ մենք կարողանանք ազատ խոսել, ազատ խոսել քո հարության զորության մասին, ամեն, մենք էլ կարիք ունենք այդ համարձակության, որ Աստված դնի մեր մեջ, կա մեր մեջ, ուղղակի պիտի մենք սթափվենք ու տեսնենք այդ համարձակության մեջ մտնելու, եւ ասում են նրանք աղոթք անելու ժամանակ, որտեղ որ գտնվում էին, երկիրը, վայրը շարժվեց, բոլորն էլ զգացին, Ղուկասը գրում է, որտեղ ինքն էլ ներկա էր այդ շարժի մեջ, եւ ասում է, երբ որ շարժվեց այդ վայրը, Սուրբ Հոգին եկավ, լեցվեցին Սուրբ Հոգով, եւ ասում են նրանք համարձակություն ունեցան, եւ ասում է դրանից հետո համարձակ քարոզում էին Աստծո խոսքը, Քրիստոսի հարության զորությունը եւ Քրիստոսի մասին տարածում էին համարձակությունը, նրանց պակաս էր համարձակությունը, թեև նրանք ազատ ատյանի առած կանգնել էին, հալածանք են կերել, բայց մի կողմից նրանց վախը պատել էր, ինչ վախ էլ որ ունենք մեր կյանքի մեջ, ինչից որ վախենում ես, ինչ վախը որ եկեու պատելա, այսօր այն ինչ որ խոսվում է, իմի բեր քո կյանքի մեջ, Սուրբ Հոգու զորությունը գա միանգամից հավաքի ու տան, շարժը գա Աստծո ներկայությունը, համարձակությունը պետք, կունենաս այդ համարձակությունը, Աստծո շարժը լինելու ես վայրի մեջ, Սուրբ Հոգին ես վայրի մեջ, նա պտտվում է, իր փառքի ամպը կա, երբ որ իր փառքի ամպը կա, արտասովոր բանը անպակաս այդ վայրի մեջից, ամեն, ուղղակի վերցրու, հենց ինի դու վերցրու, ես ուզում եմ այդ համարձակությունը, համարձակությունը պետք ազատ խոսես, վերցրու այդ համարձակությունը, Քրիստոսը քեզ այդ ազատ, առանց վճարելու տալիս այդ համարձակությունը, որպեսզի համարձակ խոսես, Գործ Կառաքելոց 16:23-26 համարները, մենք անգիր գիտենք այստեղը, թե ինչի մասին է, Պողոսն ու Շիղայի մասին է, որ նրանք բանտի մեջ են, ծեծված, ջարդված, կապված կապանքների մեջ, գիտեք ինչի համար են ծեծկերը, մի հատ հարցուկ ոգի ունեցող կին, երեք օր շարունակ ընկել էր Պողոսի ու Շիղայի հետևից, ասում էր սրանք բարձյալ Աստծո զավակներն են, Պողոսի համբերության բաժակը լեցվեց, թեքվեց, հանդիմանեց, սաստեց, ու այդ անձնավորությունը կինը ազատագրվեց այդ ոգուց, որովհետև այդ կինը ստրուկ էր, ծառայում էր, տերեր ուներ, տերերը տեսնելով Պողոսի ու Շիղայի դեմ գործ հարությանեցին, դրա համար ասում է քահանաները հավաքվեցին, իշխանավորները եկան, իրանց շորերը հանեցին, գանահարեցին, ծեծեցին,
շատ խոցեր տալուց հետո բանտապետին հրամայեցին, բանտի ամնախոր տեղը գցեցին, նրանց ոտքերը կոճղի մեջ դրեցին ու գցեցին բանտի մեջ։ Իշքան ճղճի մտածելակեր, որ Սատանան մտածում էր, ըհա, ես նրանց բանտի մեջ գցեցի, բայց Աստծո նպատակն էր իր զորությունը ցույց տալու, բանտի մեջ ժողովներին խոսքը խոսելու, ազատագրվելու։ Մի փոքր թույլ տվեց, որպեսզի Պողոսն ու Շիղան մի քիչ ծերծուտեն, որտեղ Սատանան էլ թույլ տվեց, որ մի քիչ ուրախանա, որպեսզի Աստծո փառքը երևա։ Հիշում եք, որ Իսրայել ժողովրդին Եգիպտոսից դուրս էր անում, թույլ տվեց Աստված, կարծրացրեց Փարավոնի սիրտը, ոչ թե նրա համար, որ ճնշելու Իսրայել ժողովրդին, այլ Աստծո փառքը, Աստծո անունը երևացնի Եգիպտոսի մեջ, որ տեսնեն ու վախենան, ու Եգիպտոսի մեջ էլ Փարավոնի ծարաներից էլ վախենում են Իսրայելի Աստծուց։ Եվ նույնն էլ կատարվում էր Պողոսի ու Շիղայի մեջ, ծեծված, ջարդված բանտի մեջ, ասում է. Կես գիշերին աղոտք օշնություն են անում, ծեծած, պատկերացնում եք, արյունը հոսում է, շատ խոցեր տալուց հետո մի բանտի անկյունում կապված ընկած, ոչ թե կանգնած, նստած Պողոսը Շիղային ասում է, արի մի հատ երգենք ու երկրպագենք Աստծուն։ Երբ որ նրանք սկսեցին օշնել գեր, պատկերացնում եք, նրանց բերանը հարված էր գեր, ցավոտ էր, նրանց ծնոտը կարելի ասել ցավի մեջ էր, բայց ցավի մեջ եղած աղոտքը, երկրպագությունը բանտի հիմքերը շարժեց։ Նպատակին չէր, որ նրանք երկեն, երկրպագեն, բանտի հիմքերը շարժվի։ Գիտես, ուղղակի իրանք այդ իրավիճակի մեջից նորից ուզում են երկել, օշներ գել Աստծո անունը բանտի միջից։ Եվ ասում է, այդ ժամանակ բանտի մեջ եղող բոլոր մարդիկ ականջ էին դնում։ Եվ ասում է, հանկարծակեսս համարը տեղը շատ եմ սիրում, հանկարծակի քո կյանքի մեջ մի շարժ կգա, որ դու էլ չես պատկերացնում, ես պայծ սկսած, որ դու օշներգում ու երգում ես, անգամ չգիտես, որ կլինի, մի քիչ անհավատություն ես ցուցաբերում, բայց Աստված չի նայում դրան, քո կյանքի մեջ կբերի այդ շարժը, գերբնական արտասովոր զորությունը, ու դու կտեսնես քո կյանքի մեջ կապանքները քանդվում են, քո ոտքերն ազատ են, քո ձեռքերն ազատ են, այն բանտային իրավիճակների մեջ, որ կաս, ազատ ես։ Ամեն կապանքները քանդվում, ասում է, հանկարծակի մեծ հսկայական շարժ եղավ, որ անգամ բանտի հիմքերը ամբողջովին սկսեցին շարժվել, դռներ բացվեցին, կապանքներ քանդվեցին։ Այսօր ամբողջովին հիմքից քո կյանքի մեջ այդ ամեն բանտային իրավիճակները պիտի շարժվի, պիտի քանդվի, ամեն, որպիսի դու էլ կարողանաս միջոց հանդիսանաս բանտի մեջ եղողներին, կյանքի մեջ ազատություն բերելու, ամեն։ Քրիստոսն ասում է, ես եկել եմ ազատությունը տարածելու համար, կապվածներին ազատություն բերելու համար, ամեն։ Եվ բանտապետն էլ հետեղ սկսեց ապաշխարելը։ Բանտապետը ոչ Սատանայի խորհուրդն է, ոչ էլ ես իմ ինչ-որ միջար կերպարը, հետև ուղղակի իրան հրամարել են, որ Պողոսին ու Շիղային իրա գործանել պահի բանտի մեջ, վերջում տեսնում ենք, որ ապաշխարում, բայց գիտենք, որ Սատանային ոչ մի հնարավորություն չկա ապաշխարելու մեջ։ Այսօր ամեն մեկիս կյանքի մեջ հանկարծակի շարժը կարող լինի, վկայություններ կան, որ հանկարծակի, որ դու չես սպասում, քո կյանքի մեջ եղել այդ շարժը, այսօր էլ կարող լինի, քո այդ ծեծված, ջարդված իրավիճակի մեջ, չգիտեմ ում կողմից կապված ես, ծեծվել ես, արհամարվել ես ու բանտային իրավիճակի մեջ ես ընկել, ոչ քո խոսքն ասում, ոչ քո կարծիքն են հաշվի բռնում, բայց դու գիտես, որ մեկը քո կարծիքը հաշվի առնում, քո կարծիքը, համակարծիքը, դա Քրիստոսն է, դա Աստվածն է։ Եթե որ դու երկրպագում ես անգամ քո ծեծված այդ խորը բանտային իրավիճակից, սկսում է բանտերը շարժվել, ինչ զորություն կա, որ այդ զորության դեմ կարա դեմ կանգնի, քարի չինությունը, որ այդ ժամանակ կարող էր պայել, ոչ մի բան, այսօր ոչ մի բան էլ չի կարա իմ ու քո կյանքի մեջ պահել դեմ դուս գա Աստծո զորությանը, որ հիմա սկսում է ամեն մեկի կյանքի մեջ, հիմա այդ շարժը լինում է, դռները բացվում են, բոլորի դռները բացվեցին, եւ Պողոսի Շիղայի ոտքերի կապանքներն էլ քանդվեց, բոլոր բանտի մեջ բանտարկյալները դուրս եկան, բոլորն էլ ապաշխարեցին։
Այսօր շատ մարդիկ կան, որ բանտարկված են Սատանայի կողմից, բայց քեզ պետք է մի հնարավորություն, ոչ թե դու գնաս բանտի մեջ, մտնես նրանց ազատելու, այլ դու միջնորդ հանդիսանաս, ֆիզիկապես բանտի մեջ եղողների մասին չի, հոգևոր առումով, որ կալանավորված են չարի կողմից, կապանքների մեջ են, ինչի ոչ կարող ես դու որպես անատարիտ հանդիսանաս բանտերում եղող ցմահ բանտարկվածներին ապաշխարության և ազատավելում, որ մարդը չի կարա հասկանալ, որ կարա ցմահ բանտարկյալը ազատություն ունենա, Աստծո համար հնարավոր է, ամեն, որ դու մտածում ես ցմահ քո համար այդ ամեն ինչի մեջ որ ընկել ես, անհնար է, Աստծո համար անհնարին բան չկա, ամեն, հենց իմի քանդվում ամեն կապանք, խաղաղ նստած ես, բայց քանդվում ամեն կապանք, քո մտքից, քո ձեռքերից, քո ոտքերից, Սուրբ Հոգին շարժվում է, ամեն, Երկրորդ Կորինթացիների 10:14-ում Պողոսն ասում է, թեև ապրում ենք այս աշխարհի մեջ, թեև ապրում ենք մարմնի մեջ, բայց մեր զենքը մարմնավոր չեն, այլ զորավոր են Աստծով բերդեր քանդելու, մենք խորհուրդներ ենք քանդում, և ամեն միտք, որ գորոզացած է Աստծո գիտության դեմ, գերի ենք վերցնում Քրիստոսին նազանդեցնելու համար։ Այս ամեն ասում է Կորինթացիներ ձեզ ատրված, մենք ենք քանդում բերդեր, խորհուրդներ, մտքեր գերի ենք բերնում Քրիստոսին նազանդեցնելու համար։ Հիմա պատճառը ո՞րն է, որ մենք ենք մտքին գերի գնացել, որ խորհուրդներն են մեզ գերել, որ այդ բանտային իրավիճակներն են մեզ գերել կապանքների մեջ գցել, խնդիրը մեր մեջ է, ոչ թե Աստծո մեջ է, այլ խնդիրը մեր մեջ է, որ մենք պիտի նայենք, խոսքն ասում է, այդ ամենը մենք ենք անում, ոչ թե մեր դեմ պիտի այդ ամենը կիրառվի, այլ մենք ենք կիրառում այդ Աստծո զենքը, զորավոր զենքերը, բերդեր քանդելու, խորհուրդներ քանդելու, ինչ որ խորհուրդ կբարձրանա քո դեմ, անգամ մարդու միջոցով, թե սատանայի միջոցով, դիվային խորհուրդը կհամաժողվի և քո դեմ խորհուրդներ կորոշի, բայց չի հաջողվի։ Երբ որ կանգնես, որպես անհատ, կանգնես այդ խորհուրդները խանգարես, խափանես, քո դեմ ոչ մի խորհուրդ չի բարձրանա, դու պիտի անես, ուրիշ ոչ մեկը, դու պիտի անհատապես կանգնես ու քո կյանքի մեջ այդ հեղափոխությունը շարժը բերես, կողինը չի անի, բարեխոսական թիմը կաղոթի, բայց դու քո տեղ ունես, ամեն, այդ շարժը բերելու քո կյանքի մեջ։ Զաքարիա մարգարության մեջ գրված ասում է զորապաբելի մասին, ասում է, ով ես դու հզոր սար, որ կանգնած ես զորապաբելի առաջին, ու գրված ասում է, որ դու կարդակ շնորհք արտահայտություն էր կանչում, ինչ որա ես, Աստծո շնորհքովն ես, Աստծո շնորհքն է քեզ ազատագրելու, զորապաբելն ասես, դու իմ առաջ հարթավայր ես, կանգնեց ու վախեցավ զորապաբելը, բայց կարծես իր մեջ Աստծո հոգին շարժվեց, ու այս խոսքերը արտաբերվեցին նրանից, ով ես սար, որ դու կանգնած ես իմ առաջին, կանգնիր ու խոսիր, սա ով ես անունը դուր, մի վախեցի այդ անվանը, այն ինչ որ խանգարում ա քեզ, ով էլ ո՞ն է լինես, ինչ որ այլ լինես, Աստծո շնորհքով, Աստծո զորությունով, իմ կյանքից քանդված ես հավեր, ամեն, հավեր, Իսրայել ժողովրդին խոսք եղավ, երբ որ նրանք կանգնած էին կարմիր ծովի առաջ, դուք այսօր վերջի անգամ եք տեսնում Եգիպտոսին, իրա ողջ զորությունը որ գարսա ձեր հետևից, ամեն, դուք ձեր մի խոսքով թշնամ ողջ զորության դեմ եք կանգնում, ոչ մի բան չի կարող լինի, այսօր վերջի օրն է, վերցրու հավատքով, վերջին օրն է, այն ինչ որ խանգարել ա քեզ, այն ինչ որ կապել ա քեզ, դու էլ չես լինելու դրա մեջ, էլ դու դրա մեջ չես հայտնվելու, Քրիստոսի հաղթությունով մենք ունենք այդ հաղթությունը, և Աստված տվել այդ հաղթությունը Քրիստոսի միջոցով, պահի միջև քո կյանքի վերջը, և այդ հաղթությունը քո կյանքի մեջ կունենաս, ամեն, կանգնենք ոտքի, կանգնենք ոտքի,